Я уже просто я лил шармана набрать. Матінка моя, проснеться, матінка моя, весна йде, красу несе, а в тій красі радіє все. Україні мир, Росії свободу! Україні мир, Росії свободу! Добрий вечір! Բարի երեկո, ես պոետ Վասիլի Նեսերովսկին եմ։ Այս պատերազմում բարեկամներ ունեի Ուկրաինայում։ Նրանցից մեկին սպանել են։ Ներողություն եմ խնդրում։ Прошу прощения. Նախորդ ելույթ ունեցողներից մեկն ասում էր, պետք է դադարեցնել բռնությունը նաև Պուտինին դեպի Հագայի դատարան ասելով. Դա ինչ է, ինչ պետք է, բայց դա արդարադատությունն է, յուրաքանչյուր մարդ պետք է պատասխան տա իր արարքի համար, մտածել, թե ինչ է անում և այդ դեպքում հնարավոր է այդ արարքը չի կրկնվի։ Меня, как и многих, приняла Армения. Хочу выразить благодарность отдельно, конечно, Армении. Հայաստանը ընդունել է ինձ ու շատերիս։ Հատուկ երախտագիտությունը սեմ հայտնում Հայաստանին։ Կարծում եմ բոլորս կհամաձայնենք։ Мы находимся сейчас в Армении и, к сожалению, մենք հիմա գտնվում ենք Հայաստանում, բայց ցավոք սրտի 120,000 հայեր հենց հիմա արդեն 2 ամիս է ինչ շրջափակման մեջ են գտնվում, առանց սննդի, առանց գոյատևման համար անհրաժեշտ որևէ միջոցի, առանց հիգիենայի պարագաների եւ այլն, այնպիսի դիկտատորի ձեռքի տակ, ինչպես Ալիևն է։ Ցավոք սրտի հիմա խնդիրներ կան ոչ միայն Ուկրաինայում, հիմա փախստականներ կան ոչ միայն Ուկրաինայից, այլև Արցախից։ Հետևաբար շատ եմ խնդրում աջակցել բոլորին ու ասել. ոչ Արցախի շրջափակմանը, ոչ Արցախի շրջափակմանը։ Это призвание нет блокады Арцаха. Итак, нет блокады Арцаха. Нет блокады Арцаха. Нет блокады Арцаха. Нет блокады Арцаха. Спасибо. Путин!